Kimész leszek terek. Ide Jurenkov. Csúri eszor dukszirk vécikön tanik kázmenu szurparták hanutunen. Eszor nehet azatek. Szarit szácicek. Ön tanik kázmek. Varuc hankarek. Hama jesz. Jesz ez szarivra kárgadarnam. Ես եմ ձեզ ասում, որ իմ կարոտի ուխտը սասունից էլ վաղ սկսվեց, և ես Քուրկիկ Ջալալին սանձողներից եմ ու այդ նախանշանով եկա։ Նա իր երկրի իշխանն ու քարերը ծաղկեցնող շինականը եղավ և մեզ թողեց բովտուններում շողարձակող գինարկ ծաղիկն ու ֆիդայուպես ողջակիզվեց դաշտանկարի թափուր կենտրոնում։ Նա խոսք էր ասում, բայց ամենից առաջ նրա կապույտ հայացքի մեջ պատասխաններ ու հարցականներ կային, որ իրենից հետո էլ ներշնչում ու տողեր են ծնում երթումի նման։ Հրե շապիկ ես հագել, մշո դաշտի ընտրյալ առաջինն ես նրանց մեջ, ով այդ շապիկը հագավ։ Դաշտանկարի թափուր կենտրոնում կանգնած եմ օտար գոյության նման, հորիզոնները երկունք են տոնում, դատարկ սեղան է, դատարկ ծաղկաման։ Կարմրել են ծաղիկ ու սես քո արյան տակ շողքից, պարկել ես դու ֆիդայուպես հրացանու կողքի։ Նա ջինչ աչքերում իհուշ ամենի մի պայծար երկրի առասպել տարավ։ Լույսը եղել է պաղ ու անկյանք, դու ինքդ քեզ հետ և աշխարհի դրդում եկել ես վերջին անգամ, նստել ես մամռած այս սալքարին, եղել աշուն ու կիրակի և ամպ է իջել լույս ճակատի, ծավի հայացքը թեժ կրակին խառնել է բոցը քո կարոտի, հետո չգիտեմ ինչպես եղավ, արծիվ ինչու է ճամփան շեղել, ցածում կապուտաճարվի տեղակ խշացել է մի վայրի հեղել։ Կապույտ ու փափուկ մի առավոտ կար, կապույտ աշխարհ, մարութասարը կապույտ քողնի դեմքին, ձորերն ու կիրճերը կապույտ երկնքով լցված, ծերպերին ու ձորաբերաններին թառած գյուղերի շունչը կապույտ էր ու կապույտ, սանձը կտրած տալվորիկի հետքից ձորը լցված կապույտը ծփում էր քարեքար։ Մարաթուկը վկա, մարութասարի ամպերից ծնվեց գալշոյի հովեի մուշեղը, և հարկ էր, որ մեջ իր օրերուն լիներ զինվոր ու հրամանատար։ Մամփրե արքայի ասքով ծնվեց, որ մի օր արմանք զարմանք կտրած համերկրացիներին համոզեր, վարժապետ տեր հարությունի խոսքով մաշտոցի գրերը զինվորներ են, որ մաշտոցը շրջում էր հայոց սահմաններով, դպրանոցներ էր բացում, վարժապետներ էր կրթում, և այդ դպրանոցները բերդեր էին սահմանայեզրերում, բերդեր և զորանոցներ, մաշտոցի գրեր նայո զինվորներ են, արի զինվորներ, ոչ թե ասկյարներ, երկրի սահմանները պահպանող զինվորներ, հայոց նորորյա ազատամարտերի բոլոր ճակատներում էին հոշոտված երգրի ճակատագրին անհաշտ գինարբ ու բրաբյոն ծաղիկ որոնողները, մեր ֆիդայատան զարմերը, զինվոր ու հրամանատար գալշոյան մուշեղը եռագույնով, հողը չի մոռանում, հողը սպասում է տիրոջը, ով զարկվեց դավաճան է կոչնակներով։ Մուշեղը, Մուշեղ Գալշոյանը այն
այն հայ երևելի փաղանգից է, որը իր երկրային կյանքից հետո էլ վերադառնում է հատկապես այն հատվածներում, այն ժամանակա հատվածում, երբ իր ժողովուրդը, երբ մեր ժողովուրդը հայտնվում է շատ սահմանային կերմանների վրա, նրանք այդ մեծերը, այդ մեծերի շարքում ուշագրավությունը վերադառնում է, գալիս է, որ զորակցի մեր ժողովրդին։ Եվ ուշագրավությունի գրականության մասին խոսելուց հիմնական շեշտը դրվում է, որ դա մուշերի ստեղծածը, դա կարոտի գրականությունն է, կորուսյալ երկրի գրականությունն է։ Բայց ես կարծում եմ, ես համոզված եմ, որ Մուշեղ Գաշյանի գրականությունը դա առաջ և նախ ազգային արժանապատվության գրականություն է, այսինքն մի գրականություն, որի առանցքային թեման, որի առանցքը կազմում էր հայ մարդու ազգային արժանապատվությունը, և այդ Մուշեղ Գաշյանը գրականություն բերեց Եղեռնի ահազարուր այդ կրակների միջով անցած են սերնդին, որը պարտավոր էր, որը հարկադրված էր մնացյալ կյանքն ապրել իրականության, դժնի իրականության և ցանկալի երազի միջև, փորձեց դուռ բացել, որպեսզի այդ սերունդը վերադառնա դեպի կյանք, դեպի իրականություն, և մինչև այս պահը, մինչև այս օրը և այս պահից սկսած էլ այդ սերունդը վերադառնալու է Մուշեղ Գաշյանի բացած նաև արահետով, գալու է դեպի մեզ, դեպի մեր ներկա։ Ավելին, ասպետորեն նա այսօր էլ սուրում է հայոց դարձի արցախյան արահետներում, և բոլորիս հետ միասին խնկարկում է ուխտին հավատարիմ և որպես Բրաբյոն ծաղկի հունդեր մեր երաբլուրներում ննջողների հիշատակին։ Ի խորոտ սրտի տագնապած և առանց խուճապի իր խոսքով։ Մեծագույն աղետի մասին անվայել է խոսել հեծկլտալով, չարի դեմ պետք է ընդվզել, չարին դիմակայել է պետք, և հիշենք, որ ծիծեռնակաբերդի կողքին կա նաև Սարդարապատի խորհուրդը, հիմա այլևս արցախյան ազատամարտի խորհուրդը։ Եթե ասեմ, որ խորհուրդը խորին է, Մուշեղ Գալշոյանի անվան դպրոցի տնորենը լինելը, կարծում եմ, չեք առարկի, որովհետև այս տարիների ընթացքում և ոչ միայն այս տարիների ընթացքում զգացել եք, որ Մուշեղ Գալշոյան անուն ազգանունը առասպելյալ ինչ-որ մի պսակ ունի, և դա դպրոցը բացահայտելու ճանապարհին է։ Դպրոցը անվանակոչվել է Մուշեղ Գալշոյանի անունով 1995 թվականին։ Անվանակոչումից հետո դպրոցի կոլեկտիվի հիմնական խնդիրը եղել է այս ուղղությամբ երեխաներին դաստիարակել գալշոյանական ոգով։ Այն է առաջին ամենամեծը հայրենասիրության ոգով, այն հայրենասերը, այն մեծ մարդը, այն մեծ գրողը, այն մեծ հայրենասերը, որ Մուշեղ Գալշոյանն է եղել, դա բոլորը գիտեն։ Ուղղակի մենք խնդիրը դրել ենք, որ մեր երեխաները դաստիարակվեն, սիրեն իրենց հայրենիքը, սիրեն իրենց ազգը, սիրեն իրենց հողը, այնպես ինչպես սիրել է Մուշեղ Գալշոյանը։ Զգան նրա ոգին, սերտ կապի մեջ ենք Կաթնախպյուր գյուղի հետ, դպրոցի հետ։ Մեկ անգամ չէ, որ այցելել են մեծ գրողի գերեզմանին, Շիրիմին, նույնիսկ մեր երգչախումն է այնտեղ փոքր համերգ շարականը ունեցել, այո, շարականներով հանդես է եկել։ Եվ այդ պահերին է, որ բոլորիս մեկ տեղած Դավոյի պես հովոյի մուշեղը սուրում է դեպի արևը, դեպի հեռու լեռների վրա փշրված արևը, և կապույտ-կապույտ աչքերը ոցկլտում են, ինչպես իր հայրենակից նկարչի կտավներին։ Մուշեղ Գալշոյանը հազվադեպ երևույթ էր ոչ միայն գրականության մեջ, այլ մեր հայոց պատմության զարթոնքի սկզբնաղբյուրում կանգնողների մեջ։ Իմ կարծիքով նա էր առաջի թմկահարողը, որից սկսվեց այս մեր հոգեկան ազգային զարթոնքը։ Նրա ֆիլմը, նրա պատմվածքները ուղենիշ դարձան
մտան մեր հոգիները, մեր մեջ ինչ-որ մի ուրիշ բան արթնացավ, մեր այրան մեջ ինչ-որ մի ուրիշ բան կատարվեց։ Մուշեղ Գալչոյանը դա մեր ազգի կարոտի փող հնչեցնողն է, որը հավասարազոր մեր բոլորիս սրտում կա, մեր հայերի մեջ նստած այդ կարոտի զգացողությունը։ Մուշեղ Գալչոյանը կարողացավ մենակ ինքը ներգայացնել դա, կարողացավ բացել այդ պատուհանը, ու այդ պատուհանից, իր աշխարհին նայող պատուհանից մենք իսկապես տեսանք և գնահատեցինք ներկանել, կորցրացնել և ապագայի մասին խորհելու հնարավորություն տրվեց։ Այնքան Մուշեղ Գալչոյանը այնքան բանա տվել, թողել այդ իր մեծությամբ, այդ պարզությունը, զուլալ, մաքուր, մարդկային հատկանիշներ կան, որոնք երևի բարերով չի, որ պետք ասվի, երևի դա պետք է մեկ անգամ զրուցել, մեկ անգամ շփվելը բավական կլներ դա զգալու։ Շատ ճանաչված մեր դեռեն ժամանակներում Սկվազնյաչոկ սրճարանում իմ սիրելի ուսուցիչ Հենրիկ Մամյանի հետ սուրճ ենք խմում, Մուշեղ Գալչոյան գնում էր դեպի խմպագրություն, մոտեցավ, ասեց, «Էդիկ, հիմա ծանոթացնում եմ», ասի, «Ինձ մի ծանոթացրու, ես իրեն շատ լավ ճանաչում եմ», բայց անձամբ ասեց, «Այդ տղա բավական է»։ Մի խոսքով դա առիթ եղավ, սեղանի շուրջ նստեցինք, Մուշեղը սենց խպեց մեջքիս, ասեց, «Այդ տղա ճանաչեց մեր ոնց, բոլորին գիտեր իհարկե»։ Զրուցեցինք և դա դարձավ մեր առաջի հանդիպումը, երանելի զրույց էր, ես դա չեմ կարող մոռանալ, ու շարունակվեց մեր մտերմությունը։ Ճիշտ է, ես ինձ թույլ չեմ տա ընկեր կոչելու Մուշեղ Գալչոյանին, ոչ մի դեպքում։ Մուշեղ Գալչոյանը ինձ ընկեր չի, նա իմ ինձ ուղեկից ճանապարհ ցույց տվողն է, որով ես հիմա ապրում եմ, և պատահական չի, որ երկար տարիներ ես Մուշեղ Գալչոյանի թեմաներով և նրա կերպարով եմ տարված և անընդհատ նկարում եմ։ Ես Մուշեղ Գալչոյանի առաջի գործը, որ սկսել եմ, դա 81 թվականն էր, 81 թվականից մինչև այսօր իմ ստեղծագործական կյանքում դա չի եղել տարի, ամիս, որ չանդրադառնամ նրա ստեղծագործություններին և նրա կերպարին։ Հիմա էլ Եղևնի 100-ամյակին նվիրված ես մեծ կտավ եմ անում, նորից նվիրված Մուշեղ Գալչոյանին, որի հերոսը, կտավի հերոսը ինքն է Մուշեղ Գալչոյանը։ Ես ուղղակի ուրախ եմ, որ հայ իրականության մեջ կա Մուշեղ Գալչոյան անձնավորությունը։ Մուշեղ Գալչոյան դա աղթամարի վանքն է, մեր ազգային արժեքներն են, ոնց որ Գառնին ու Գեղարդը, Թալինի կաթողիկեն, Զվարթնոցը, այն մենք պետք է այդպես գնահատենք մեր մեծերին, որովհետև նրանք ոչ միայն գրողներ են, ոչ միայն անհատներ են, այլ նրանք ազգային արժեքներ են։ Առաջի հերթին ինձ համար Մուշեղ Գալչոյանը մեծ հայր, մեծ մարդ, մեծ մտավորական, մեր երազների ճամփորդն էր, փնտրողն էր, դրա համար ես մի անգամ ասել եմ, ես ուզում եմ միանամ Խաչիկ Դաշտենցի և Մուշեղ Գալչոյանի հետ և նրանց հետևից գնամ փնտրեմ Բրաբյոն ծաղիկը։ Ես մի շատ ինձ համար թանկ ու նվիրական բան եմ ուզում հիշել, որ վերջի ընթացքում մայրս, չգիտեմ ինչու, չէր ուզում մասնակցել այն հանդիսություններին, որ նվիրված էր իր եղբորը, նվիրված էր Մուշեղ Գալչոյանին, և օրերից, իրիկնապահերից մեկը, երբ ինք անկողնում պարկած, այսպես հպանցիկ նայում էինք հեռուստացույց, և հանկարծ հայկական լրաբերով հաղորդում էր գնում ֆիդայինների մասին, հաղորդում էր վարում էր ինքը Արփեն Մովսիսյանը, և այդ ձայնի, այդ տոնայնությունն եմ հիշում, այդ մեկնությունը, որ ինչպես Մուշեղ Գալչոյանն էր ասում, մենք ֆիդայիների ըմբոց ճակատները պիտի համբուրենք։ Եվ ես այդ պահին այցի մորս դեմքին,
եւ հայացքում մի զարմանալի թրթիր տեսա, մի զարմանալի թրթիր, որը կարծում եմ բարերով բացատրել հնարավոր չի։ Իրավամբ նա եկել էր ասելու, որ եղերնը միայն սկալու համար չէ, այլ նաև մեր անբացատրելի հնազանդությունը դատապարտելու, իր մեծ գրչակցի խոսքով նա եկավ մեզ վերածնելու բարոյապես, մեզ զենք ու հայրենիք վստահելու, և դա արեց գրչով, Սասնո բարբարը գրականություն մխրճելու գեղագետի համոզմունքով։ Այսպես նա բերեց ու մեր մեջ տեղավորեց ձորի Միրոյին, նրա գերդաստանը, Էրգիրը կորցրածներին, Արաքել Մուշեղ, Գևորգ Չավուշ, Անդրանիկ, Զարթիր Լաո երգողներին, որոնց հետ մինչև օրս և անդին հարց ու պատասխանի մեջ է Մուշեղ Գալշոյանը, նա իր ագրավակարը հիմնեց, ավետելով, որ գոց դարպասները բացվելու են յուրաքանչյուր անգամ, երբ ցեղի հարատևության ծառին կսպառնա հերթական փորձության խորշակը, համոզված գրում է Մուշեղ Գալշոյանի զարմից մեկը Արտաշես Ղազարյանը։ Տարիներ անց, ասում է նա, ավելի է իմ մեջ խորանում մուրեղբորս կերպարը տեսիլքների մեջ տեսնելու տենչս։ Տեսել եմ մենախոսելիս և նրա շուրթերից պոկված հրեղեն բարերը տարածության ու ժամանակի մեջ չէին սարճում, այլ արձագանքվելով ձերք էին բերում նոր երանգ, նոր հնչեղություն։ Ես տեսել եմ նրան ծանոթ անծանոթների հետ զրուցելիս, դրսևորելով հոգածության, սրտացավության մի որակ, որն այնպես ժլատորեն է տրված մեր օրերի մարդուն։ Դե անգեղծորեն արդեն ինձ համար եւ կարծում եմ ցանկացած հայի համար կարեւոր է կարդալ ընթերցել Մուշեղ Գալշոյանին, բայց ինձ համար նաեւ իմ օրերը շատ դատարկ պիտի լինեին, եթե ես իմ մոտոյդը շփված չլինեի Մուշեղ Գալշոյան մարդուն, հային, եւ այդ միաձույլ տեսակ, այդ ներդաշնակությունը մարդու եւ գրողի, այսինքն նա իր ապրելակերպի մեջ, իր գոյության մեջ այնքան ազատ էր որպես գոյություն, որ կարող էր անավարտ պատվածքը թողնել կեսից, չավարտել, ու մի շատ հրատապ նամակի հետքով շտապեր Հայաստան աշխարհի ամենահեռավոր անկյունը, իմանալով, որ իր ներկայությունը այդտեղ, այդ լքված գավառում շատ շատ կարևոր ու կենսական։ Ես դա հասկացա հետագայում, որ ինչի էր Մուշեղ Գալշոյանը տագնապած։ Ես մի բան էլ եմ արդեն համոզված, որ Մուշեղի յուրաքանչյուր էջը, Մուշեղ Գալշոյանի յուրաքանչյուր էջը սրված տագնապի զգացողություն կար, որ այդ ժամանակներին թվում է հարիր չէր, բայց հիմա եմ հասկանում, որ Մուշեղ Գալշոյանի գրականության հիմքում այդ սերունդն էր, այդ երկիր փրկած, կյանքի գնով երկիր փրկած հայի տեսակն էր, որոնց համար ամենամեծ երազանքը հայրենիք ու պետականություն ունենալն էր։ Ուրեմն Մուշեղ Գալշոյան գրողը Մարգարիտ Իստապիտյան գիտեր մեր գլխի գալիքը և տագնապ էր հնչեցնում, և եթե կուզեք, ես այդպես եմ կարծում, որ Մուշեղ Գալշոյանի ողջ գրականությունը տագնապի ահազանգ էր, դա կոչնակ խփելու պես էր, այսինքն նա հայ մարդուց, հայ ընթերցողից, իր ցեղակիցներից, իր ազգակիցներից մի բան էր պահանջում իր գրականությամբ, որ տեր կանգնել, տիրություն անել, և ազատության այդ ձգտումը, և Մուշեղ Գալշոյանը ապրեց 47 տարի, և այդ տարիները եղան ոչ միայն ստեղծագործական մաքարման տարիներ, այլ նաև ապացուցման, և Մուշեղ Գալշոյանը ապացուցեց մի շատ թանկ ճշմարտություն, որ ամենաանազատ իրականության մեջ էլ կարելի է հասնել ոգու բացարձակ ազատության, և ինքը ազատ մտածողության իշխաններից մեկը դառնալով շատ չափով նպաստեց հայ ոգու վերազարթոնքին, իր գրականությունը եկավ ձայնակցելու այն կոչնակներին, որոնք ժողովրդին ստապեցրեցին և մեղեցին դեպի բարձունք։ Մուշեղ Գալշոյանի թեման անշուշտ կորուսյալ երկիրն էր, այդ երկրի բեկորները, բայց նույն զուգահեռի վրա ինքը որդիական խանդավառությամբ վերաբերվում էր այս մի կտոր հողին, որ կոչվում է Հայաստան աշխարհ, որ կոչվում է Հայաստան երկիր։
նա գիտեր լսել, և նրա ներկայությամբ իմաստավորվում էին ցավն ու կարոտը, հույսն ու սպասումը, հավատամքն ու սերը։ Նա գիտեր պատմել, և նրա ձայնի պատումի մեջ դղրդում էր պապերի չասված խոսքը։ Նա գիտեր պատմել այնպես, որ պատմությունը հույս ու հավատ ներշնչեր։ Բայց ես նրան երբեք չտեսա, ինքնավստահ քարոզչի թիկնոցը ուսած։ Ուզում եմ հիշել կտորներ, վիճակներ Մուշե Գաշյան հայի հետ կապված, մարդու, հայ մարդու։ Իմ վրա անջնջելի տպավորություն է թողել այն, որ երբ ինքը քրքրում էր հայոց պատմության էջերը, և եթե այնտեղ գտնվում էր ինչ-որ էջ, ինչ-որ դրվակ, որը դիպչում էր հայ մարդու արժանապատվությանը, մեր անցյալի գերմաների հետ կապած, Մուշե Գաշյանը իր տեղը չէր գտնում, պատապատ էր խփում, նորից զայրացած շրջում էր էջը, նայում էր այդ ցավեցնող գրերին, և ես զգում էի, որ այդ նրա ներսում արթնացած այդ ինչուները, այդ հարցականները դղրդում էին, և ինքը Մուշե Գաշյան հայը, Մուշե Գաշյան գրողը փորձեց իր կյանքով, իր գրականությամբ պատասխան տալ այդ ինչուներին, ինչու, ինչպես պատահեց և ինչու եղավ։ Այլ էր նրա զրույցը երկրացիների, համագյուղացիների հետ։ Եվ եթե կուզեք, դա զրույց չէր, այլ վեճ էր ու հորդոր, խնդրանք էր ու վճիր։ Ես գիտեմ նաև, որ նա այնքան նախանձախնդիր էր իր գրական կերպարների նախատիպերի հարցում։ Զրույցը վերջիններիս հետ նրա չգրած լավագույն պատմվածքներն էին։ Ես տեսել եմ նրան լռելիս, և նրա լրությունը հավատավոր խոսքի չափ լեցուն էր ու ազդեցիկ։ Ինձ համար առանձնակի թանկ են Ծիրանի ծառ պատմվածաշարը, որը նվիրված է Կոմիտասին։ Եվ կարծում եմ Գարշյանը այստեղ ոչ միայն գրականագիտական, գեղագիտական խնդիրներ է լուծել, այլ Կոմիտասի կերպարով, Կոմիտասի ոգեղեն ներկայությամբ այսօրվա ժամանակին առնչվող հրատապ խնդիրներ է դրել, որ այսօր այդ գրականություն դարձնում է շատ աժմիական, շատ պահանջված։ Եվ ես արդեն ասացի, որ յուրաքանչյուր գրող, յուրաքանչյուր արվեստագետ գալիք ժամանակների մեջ բացում է իր որոշակի գրականության գաղտնիքը, շերտը, և ես վստահ եմ, որ գալիք ժամանակների մեջ բացվելու ու մեկնաբանվելու են Մուշե Գաշյանի գրականության այնպիսի շերտեր, որ մինչև հիմա այսօրվա ընթերցողին դեռ անհայտ են։ Ակնարկագիր հրապարակախոս Մուշե Գալշոյանինը սովորական գիր չէր, կենաց ասք էր, ինքը Սասնո տան վիպողներից էր, և հիմա էլ Սասնա բարձունքներին կանգնած է վայելչատես ասպետն ու տեսնում է մեր գալիքը, և հատիկ առ հատիկ ցուցանում է հայոց դարձի բոլոր արահետները։ Մայրաքաղաքի իր անվան դպրոցի բակում դասամիջոցի կարճ պահերի մեջ դերևս խաղ Ծիրանի համն էին առնում գալշոյանականները, իսկ ինքը հետևելով տղայական այս խաղերին հայտնի իր աղոթքներ խոսում։ Նվիրում եմ մորս, որ ձերքեր ունի ծիրանենու արմատների պես, և աչքեր կապտամշուշ երկինք։ Աղոթք մոր համար, երկրի համար աղոթք, և շնկշնկում էր Ծիրանի ծառ։ Հավերժական Մուշե Գալշոյան, ում կոպերը 47 տարի ծրարել են գիշեր և բացել առավոտ, ընդամենը 47 տարի ու հավերժական զրույցներ։ Քուճակտին ուրախություն կա, դավո, դու էր գիր կերթաս, քու սիրտն ինչ կուզե, դավո, իմ սիրտ գրիվ կուզե, գրիվ կերթամ, կգաս, ով զարկվեց, դավաճան է, ցից քարի գրիվը, քու միտքն է, կհիշիս, կանչում են ծովասարի օհանը, քերի թաթոսը, ներսեն, փողփուչ, մելոն, թաթոն, խութեցի ապրեն,
Մամփրե արքան, մուշ քաղաքի վերին թաղի տղաները, ծիրանի համից չկշտացող դպրոցականները, Հովեի մուշեղ Գալշոյանը, Ձորի Միրոն, բոլորը միանում են Դավոյին, ես ինչ զորք է, որ դեր վրեժ ունի լուծելու, ուսուրում է հեռու-հեռու դեպի լեռների վրա փշրված արևը, և այսինչ երգ է նրանց շուրթերին, հավքի կվրծովուն անուն էր արոր, վզիկն էր կարմիր, սրտիկ սևավոր, կապիմ բեչարեն, երթամ հետ ենոր, են իմ դարդ գինա, ես գինամ ենոր։ Մրմուր մի երկ, որի ներքո ծովասարից մի սավան ամբ պոկվեց ու մնաց ծիրանենու գլխին, ու մեկը մեզանից, ճուղերը ետ տանելով ձայնեց, ծովասարի գլխին դեր ծաղկելու է արեգակը, ով ճամպա ունի, թող կտրի, ղողանջը մուշեղ Գալշոյանական սարերի վրա փշրված արևի խնկելի զնգոցներ։ Եղներ, ու էսօրը դառնար էր աս, փակ աչքերով դեսած ու փուչ, ու պատերազմ նեղներ մեջ էր ազին դեսած, չէ, մարդու կյանքն աշխրքի համար էր ազ է, իր համար կյանք, մոռացված օրերն կդառնան էր աս, մնացողը կյանք է, Ես օրվանից ու հիշողությունից փախչել չի եղնի, ու երազ չկա, երազ չկա մեջի մորերում։